այդ մարդու անունը ես չեմ տա, բայց եթե դու չես տա, իմ անունն էլ ինչ ես տա։ Ինչն է նպատակը ցեզ, պան Քոչարյան։ Նպատակը կարող եք հարցնել Սերժ Սարգսյանին կամ Հանրապետական կուսակցության մյուս անդամներին, չգիտեմ։ Այսինքն ողջել են Ռուբեն Հայրապետյանին, ասել հաց եք կիսել, պատառներ եք կիսել, սակայն հետո այդ ամենը մոռացել են։ Լավ էլի, հաց կիսել ենք, ձեր հետ ենք կիսել, մյուսների հետ ենք կիսել, հիմա հաց կիսելը քաղաքական կատեգորիա է, իր հետ ոչ միայն կիսել ենք, այլ նաև ընտանիքներով ենք մտերիմ եղել։ Մեր երեխաները միասին մեծացել են, ինչ-որ ժամանակ շրջան միջև մարտի 8-ը, մարտի 1-ի, ասել 2008 թվականի մարտի 1-ը։ Եվ այսօր այստեղ քննարկելու թեմա չկա, այ հիմա այս թեման ինչ նպատակ ուներ, եւ վերջին հաշվով այս քրեական մշակույթի լեզվով ասած, այս Մուտիլովկի իմաստը ո՞նն էր, իսկ որ Մուտիլովկի բազմափորձ հնարավորություններ ուներ այդ դաշտում իրենց կենսագրությունը կերտած մարդիկ, նաև Ռուբեն Հայրապետյանը, դա հայտնի է եւ այդտեղ խնդիր չկա։ Ամեն ինչ ոչ բացառվում է այդպես խոսակցություն, քանի որ նախկին ընկերները խոսալու թեմա չեն կարող ունենալ, նրանք կարող են, եթե մյուս կողմը հանդես է գալիս զրպարտման, հա, լեզվով, ես բնականաբար զբաղեցնելով այս պաշտոնը, լինելով որոշակի քաղաքական մշակույթի կրող, ես չեմ կարող պատասխանել զուտ արդեն նախկին ընկերոջ հետ կապված ինչ-որ բան։ Բայց Նիկոլ Փաշինյանի թիմի լիարժեք անդամ համարում եք, հաշվի առնելով այն պնդումները, որ պարոն Հայրապետյանն էր կատարում։ Պարոն Հայրապետյան ի՞նչ պնդում։ Նա ասում էր, որ դուք Նիկոլ Փաշինյանը, երբ որ լրագրողը հարցրեց թիմի անդամ լինելու մասին, թիմի ներկայացուցիչն ասաց, որ ձեզ Նիկոլ Փաշինյանը։ Դուք ինչ-որ կասկածեք, տեսնում եք թիմի հետ որևէ ներդաշնակության խախտում տեսնում եք, ինքն գործնել չէ։ Ռուբեն Հայրապետյանը նորից եմ ասում, հայտնվել է զրպարտանքների եւ խառնակության դաշտում եւ ըստ էության ինքը այդ դաշտում էլ չհաջողեց։ Մնացածը կարող եք հարցնել իրեն կամ այն լրագրողներին, որոնց հետ ինքը պարբերաբար նման հարցազրույցներ կփորձի տալի։ Նման պահված ինքը ցուցաբերեց նաեւ Խաչատուր Սուքյասյանի նկատմամբ, ֆուտբոլի ֆեդերացիայի ուրեմն աշխատակիցների, հիմա երևի իր խնդիրը, քանի որ ֆուտբոլի ֆեդերացիայում ընդդրություններ են, իսկ ֆուտբոլի ֆեդերացիայի հետ կապված, երբ որ իրենք ինքը կորցնի կամ իր թիմակիցները այնտեղի ամբողջ բոլոր գործող լծակները, կարծում եմ այնտեղ իրենք մտածում են, որ կունենալու են հետագայում շատ լուրջ պրոբլեմներ, պրոբլեմների շարունակություն, որը հիմա քրեական գործի շրջանակներում իրացնում են իրավապահ մարմինները։ Իսկ թիմի ներքում որևէ խնդիր չի եղել նրա հայտարարությունների արդյունքում։ Դուք որևէ խնդիր տեսել եք թիմի ներքում։ Ես էլ ասում եմ ոչ, չեք կարող լինել։ Նա հիմնավորում է։ Ընդհանրապես իմ գործնություն եղել է բաց թափանցիկ, եւ դուք որևէ բան եթե տեսնեք, առաջինը դուք կենչ ես լինի։ Ոչ թե Ռուբեն Հայրապետյանը պետք է ինչ ես լինի։ Թիմի ներսում ինչ-որ խնդրեմ։ Ինքը դուք մտածի հանրապետական կուսակցության մեջ ի խնդրեմ։ Մեր թիմի խնդիրները, մենք ինքներս ի վիճակ ենք եւ քննարկենք եւ գտնենք լուծումներ, եթե դրանք կան։ Հարաբեցյանը հիմնավորում էր, որ դուք Հարաբեցյանը հիմա Սերժ Սարգսյանի մոտ երևի անվտանգության Սերժ Սարգսյանի մարմիններում աշխատում, երևի այնտեղից ասացվում իր դարակազմի գաղափարները, ոնց սփրի Տիգին Սաթիկ Սերյանյանի կամ Անա Իսրայելյանի հաղորդումների ժամանակ։ Նա հիմնավորում էր, որ դուք բազմաթիվ ճամբարներ եք փոխել եւ չեք կարող Փաշինյանի թիմի անդամ լինել, հետո դա արդեն Փաշինյանի թիմը կհասնի։ Լսեք, ուշադիր, լավ հասկացա ձեր հարցը, ձեր հարցի բնույթն էր հասկացա, ուրեմն ես որևէ թիմի անդամ չեմ եղել եւ չեմ փոխել։ Այն առումով ես եղել եմ պետական, եթե աշխատել եմ պետական համակարգում, ես կրել եմ պետական պաշտոնյային վայել կեցված եւ սպասարկել եմ միայն պետական շահը։ Դա եղել է եւ ներքին գործերի նախարարությունում, եւ ազգային անվտանգ եւ պաշտպանության նախարարությունում, եւ հետագայում մարտի 1-ի փաստաբան խմբում, եւ ընդհանրապես քաղաքական բոլոր պրոցեսները, որը միտված են եղել զավթած իշխանությունը հետ վերադարձնելու ժողովրդին։ Եվ մեկ դիտարկում էլ Հայրապետյանը նշում էր նաև լավ Հայրապետյանի մասին էլ հարցերին չեմ պատասխանում։ Հետ կապված նա ասում էր, սարսափում է, որ այս անձը պետք է հետո քննի գեներալների Խաչատուրովի։ Ո՞վ է սարսափում։ Ես Ինքը սարսափի։ Ինքը թող սարսափի։ Ինքը պետքա սարսափի, որ ես անպայման լսելու եմ իր քաղաքական հոգեհայրիկ Սերժ Սարգսյանին։